Նկարելու տաղանդը նրան փոխանցվել էր հորից։ Ֆրունզիկ Մկրտչյանը շատ էր սիրում նկարել։ Նրան առիթ պետք չէր որևէ մեկի դիմանկարը գծելու համար։ Ձեռքի տակ ընկած թեկուզ անձեռոցիկի վրա ստեղծվում էին բացառիկ գործեր։ Ինքն ինձ նկարել է։ Սեղանին կար թուղթ եւ մադիտ դրված, ասեց. «Ապեր, ասես քեզ հետ չեմ նկարել, չէ՞, հլը չշարժվես, ասես հլը նստի»։ Չեմ չափազանցնում, ընդամենը 5 րոպե, 6 րոպե երևի գծեց նկարի վրա, նկարեց